Գնեք 3 քառակուսի մետր սարիկ եւ ստացեք եւս 2 քառակուսի մետր ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am Շարունակում ենք մեր թողարկումը, առաջին լրատվականի եթերում կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Նախորդին Միացյալ Նահանգների կոնգրեսում հայտնվել է նոր օրինագիծ եւ դրվել շրջանառության մեջ, այն պետք է անցնի ֆինանսական հանձնաժողովի քննարկման միջով եւ նաեւ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի։ Ինչի մասին է այն։ Սա օրինագիծ է ի աջակցություն այն Վաշինգտոնյան համաձայնությունների, որոնք ձեռք են բերվել օգոստոսի 8-ին։ Սակայն կարդալով այդ օրինագիծը մենք տեսնում ենք, որ սա ուղղակի մահակ է կախված Ադրբեջանի գլխին, որովհետեւ այնտեղ այսպես հրատապ պատժամիջոցների ռեժիմ նախատեսված snap sanctions, որ տրված է հայեցողությանը թե նախագահի, թե պետքարտուղարի, որ եթե նրանք նկատեն, որ որևէ ադրբեջանական պաշտոնյա կամ Ադրբեջանն ամբողջությամբ խոչընդոտում է այդ պայմանավորվածությունների իրականացմանը, ապա առանց կոնգրեսին դիմելու ավտոմատ պատժամիջոցներ են մցվում Ադրբեջանի առանձին պաշտոնյաների կամ նաև դրա երկրի էներգետիկայի նկատմամբ։ Փորձենք հասկանալ, մանավանդ, որ օրինագծի հեղինակները երկու հանրապետական կոնգրեսականներ են։ Եվ փորձենք հասկանալ եւ այդ նպատակով ես երկու հարգարժան հյուր եմ հրավիրել տեսակապով մեր տաղավարում, սիրով ուզում եմ ներկայացնել, մեր հյուրերն են Կասյա Աբգարյանը, ով Կալիֆոռնիա նահանգի Գերագույն դատարանի դատավոր է, եւ իր ամուսինը Թիմ Ջեմալը, ով հայ է եւ ներկայացնում է Global ARM կազմակերպությունը։ Նրանք այսօր երկուսով մեր եթերում են։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ ձեզ տեսնել, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալություն ցեզի։ Շնորհակալություն։ Եվ ուրեմն մենք տեսանք ինչ նոր օրինագիծ է մտել շրջանառության մեջ Միացյալ Նահանգների կոնգրեսում, նախ ինչով էր պայմանավորված, որ նման օրինագիծ դրվեց շրջանառության մեջ եւ դա արեցին հենց հանրապետականները։ Ինչ սպառնալիքներ են նրանք տեսնում օգոստոսի 8-ի իրականացման ճանապարհին եւ այդ մահակը, որ կախում են Ադրբեջանի գլխին ըստ էության։ Համեցեք պարոնայք։ Ես պիտի թարգմանեմ թիմի համար, թիմը հայ է, բայց հայերեն խոսիչ գիտե։ Այո։ Համեցեք պարոն Ջեմալ։ And what are the sanctions that would be? So, I'm sorry I'm not speaking Armenian. I apologize for that. The basis for the bill is clear. Ilham Aliyev has never told the truth to the United States or any international body when it comes to the use of aggression. Բաժարը այն է, որ Իլհամ Ալիևը ոչ մի անգամ իրականությունը կամ ճշմարտությունը չի ասած միջազգային համայնքին կամ աներգային պետքարտուղարության կամ նախագահին։ Aliyev has repeatedly lied that he will not use aggression. And then when he uses aggression, there has been no consequences for that aggression. Ալիևը միշտ սուտ խոսած է, ասելով որ ագրեսիա չի օգտագործելու Հայաստանի դեմ, բայց օգտագործած է եւ երբ որ օգտագործում է այդպիսի ագրեսիա, ոչ մի բադիշ չի գա իր դիմաց, ոչ մի խոչընդոտ չի եղած իր դիմաց։ Aliyev lied to Secretary of State Mike Pompeo in the first Trump administration. Առաջին Թրամփի ադմինիստրացիայի ժամանակ պետքարտուղար Պոմպեոին Ալիևը նորից սդեց He lied to the Biden administration about not using aggression
against Armenia and Nagorno-Karabakh. Բայդենի ադմինիստրացիայի ժամանակ նաև սուտ խոսեցավ, ասելով որ ագրեսիա չի օգտագործում Հայաստանի թեմ եւ Արցախի թեմ։ And he has ignored international orders not to engage in hate, cultural desecration, and blockades against Nagorno-Karabakh. Եվ երբ որ միջազգային համայնքները բնտեցին, որ պետք չէ ագրեսիա օգտագործել, ինքը ուշադրություն չի դարձուց եւ ոչ մի միջազգային օրենք չի կա, ոչ մի միջազգային համայնք չի կա, որ կարողանում է իր վրա որևէ ցեվի ազդեցություն ունենալ, ինքը շարունակում է մեր մշակութային դերերը չնչել եւ տեսակ Արցախին ինչ արեց։ So before developing this bill, there were two things we knew. Aliyev can't be trusted, and because of that, there has to be consequences when he breaks his trust to the United States. Ուրեմն երկու սկզբունք կար այս օրենքի հետ կապված, գիտենք, որ Ալիևին վրա հույս չենք կրնակ տնել, եւ ոչ մի ցևով, and what? Can't be trusted in what? He can't be trusted in anything, but he can't be trusted when he says he's not going to commit aggression. Եվ չենք կրնակ հավատալ, երբ որ ինքը ասում է ագրեսիա չեմ օգտագործելու։ Okay, so what this bill would do would sanction Azerbaijani government officials, including Ilham Aliyev, his family members, the Azerbaijani military units, and foreign financial institutions, including the Azerbaijani Central Bank, for engaging in hostile actions against Armenia. Ուրեմն որևէ ցևի եթե Հայաստանի թեմ հարձակում կողմზე կամ ագրեսիայի ակտ օգտագործե Ալիևը, այս սանկցիաները Իլհամ Ալիևին, իրեն ընտանիքին, բանակի անդամներին եւ նույնիսկ իրեն կենտրոնական բանկին վրա սանկցիաներ գծվի։ The legislation represents the first time ever that sanctions would be applied to Aliyev's main instrument of aggression, the oil and gas sector of Azerbaijan. Առաջին անգամն է, որ այսպիսի օրենք կարողանում ենք անցկացնել, որ Ալիևի վրա ջնշում բանեցվի, կամ որ առաջին անգամն է, որ իր նավթի եւ գազի վրա սանկցիաներ կլինեն։ You want to ask another question? You want me to keep going? Հաջորդ հարցը, տեսեք, այդտեղ նաև ոնց որ այդ օրինագիծը բաղկացած է նաև այն աջակցությանը վերաբերվող կետերից, որ Կոնգրեսը աջակցում է այդ օգոստոսի 8-ի բոլոր համաձայնություններին ուղղված Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև հարաբերությունների խորացմանը եւ ռազմավարական գործընկերության խորացմանը։ Դա մի կողմից եւ մյուս կողմից էլ այդտեղ նշվում է, որ Միացյալ Նահանգները պետք է օգնեն Հայաստանի կառավարությանը, որպեսզի Ռուսաստանի այսպես չարորակ ազդեցությունը Հայաստանի վրա չեզոքացվի, հա, տենց ուղիղ բառակապակցությամբ էլ գրում են, հա, malign influence of Russia, Ռուսաստանի չարորակ ազդեցություն, այս ամենը ինչ է ենթադրում, համեցեք։ There's language in there that Congress is to support and cooperate in the August 8th decisions, and that it should, control Russia's influence or malign. Well, there's no question that Global ARM, our institution, is strongly supporting closer relations between the United States and Armenia. Մեր կազմակերպությունը շատ բարձրորեն մենք փորձում ենք, որ Ամերիկան Հայաստանի հետ շատ ավելի մոտ աշխատի. And that goal is consistent with the Trump administration's priority of designating Armenia as an ally, a strategic partner of the United States. Եվ դա նաև մաս կկազմի, որ ադմինիստրացիան, Թրամփի ադմինիստրացիան Հայաստանին որպես strategic ally, strategic partner նշանակած է. So in that context, what we know is that the
so-called security protection of Russia over the last several years has been an abject failure, has been a disaster for Armenia and for Nagorno-Karabakh. Եվ նաև գիտենք, որ վերջին քանի տարվա ընթացքին Ռուսաստանի իբր թե պաշտպանությունը Հայաստանի կամ Արցախի նման դա ոչինչ է, ոչինչի հասուց։ And let me make clear that the United States is not going to become the sole security protector of Armenia. Ամերիկան չի լինելու միակ Հայաստանի պաշտպանը, But the United States is already taking actions to increase relations in terms of business-to-business economic cooperation, security cooperation, and of course, the Trump Road for international peace and prosperity that will be built in Sunik. բայց ամերիկան արդեն քայլեր է առնում, որպեսզի թե տնտեսապես, թե պաշտպանության կողմից եւ նաեւ ճանապարհը Սյունիքում այդ ամբողջ աշխատանքը սկսի ընդհանուր պաշտպանություն դառնա։ So I want to be clear on one thing. Ուզեմ մի բան հստակացնել։ In the bill, there's a definition of aggression and hostility by Azerbaijan. Ագրեսիան օրենքի մեջ բացատրված է, թե դա ինչ է, Ադրբեջանի կողմից ագրեսիան ինչ նկատի ունի։ And what that means is that if Azerbaijan engages in a material breach of Armenia's sovereignty, territorial integrity, or political independence, then there will be sweeping sanctions against the institutions and people I just named. Ագրեսիան ոչ թե միայն ֆիզիկապես է, այլ Հայաստանի սովերենության վրա եթե որևէ ազդեցություն ունենա, կամ քաղաքականության վրա, այդ բարակայում շատ արագ սանկցիաները առաջ կգան։ We all know that Azerbaijan occupies over 200 square kilometers of Armenia. Ինչպես գիտենք, Ադրբեջանը ներկայում Հայաստանի մեջ է 200 քառակուսի կիլոմետր։ This occupation is a clear violation of Armenia's territorial integrity, sovereignty, and political independence. Այս օկուպացված բերերը անշուշտ այս օրենքին արդեն հակառակ են։ So the message to Ilham Aliyev is get out of Armenia. Դրա նպատակը այն է, որ Իլհամ Ալիևին շատ հստակորեն ասվում է Հայաստանից դուրս արի։ Stop talking about extraterritorial claims against Armenia. Այլևս պետք չէ խոսի Հայաստանի հողերու մասին, դարբեր ճանապարհների մասին, մխրճումներ Հայաստանի մեջ։ Release the Armenian prisoners. Քերիները, որ Ադրբեջանում են, հայ քերիները պետք է իրենց բաց թողի։ And begin the process to allow the Armenians of Nagorno-Karabakh to return to their homes. Եվ սկսին այն ճանապարհը, որ Արցախահայությունը կարողանա վերադառնալ իրենց տունը։ So this legislation is one part of a multi-faceted strategy that we Global ARM are pursuing in Washington to deter aggression. Ուրեմն այս օրենքը առաջին մասն է, այն ամբողջի մասին, որ խոսեցա, սա նախնական մասն է, նպատակը, որ նոր ագրեսիա գոյություն չլինի նորից Հայաստանի դեմ։ Deter aggression, hold Azerbaijan accountable for Եվ Ադրբեջանը aggression. պետք է պատասխան տա որևէ տեսակի ագրեսիայի բարակայում, ինչպես ասեցի, սովերենության, ռազմական կամ քաղաքական։ And this is not an idle threat. This is a serious bill. We believe we'll get support in Congress, and we believe it will get the support of the Trump administration. Եվ ասիգա բարձրապես խոսք չէ այս օրենքը, որ ներկայացված է, վստահ ենք Global ARM-ը վստահ է, որ թե կոնգրեսը նման սրա հետևում գայնած է, ինչպես նաև Թրամփի ադմինիստրացիան։ Տեսեք, ուշագրավն այն է, որ այս օրինագծի հեղինակներն են հանրապետական կոնգրեսականները։ It's Republican members who are behind this. Right now, it's Republican members, Հիմա այո, հանրապետական անդամներ են, but as you know, Republicans control
the House of Representatives, the U.S. Senate, and the White House. Բայց ինչպես դուք տեղյակ եք, հիմա հանրապետականները կոնտրոլ ունին House side, թե Senate-ում, թե նախագահ, այսինքն ամբողջ երեք մասերը հանրապետականներն են հիմա։ But this is not a partisan bill. We are going to work to bring Republicans and Democrats together. Բայց ասիգա միակ պարտիզանական օրենք չէ։ Մենք աշխատում ենք մեկ կուսակցությանը չի։ Այո, նաև դեմոկրատները մասնակցին, սա նախնական ասի նախ սկիզբն է։ Այո։ Հարցս հետևյալն է, այս ամենը խոսում է շատ բարձր շանսերի մասին, որ այս օրինագիծը կընդունվի, այդպես չէ։ Do you have high expectations that this is going to pass? Yes, we do. IO. IO. It's very challenging to pass any legislation in Congress. And as you know, right now the U.S. government is in a federal shutdown. Which makes it more difficult. Այո, shutdown, դա բյուջեն հաստատված չէ, աշխատավարձ չեն տալիս, մարդիկ չեն գալիս աշխատանքի։ Ես սա ասում եմ մեր հեռուստադիտողների համար։ Այո։ You see the challenge and the problem, but ուրեմն տեսնում եք թե ինչպես դժվար է եւ խնդրեմը ինչն է։ Գավառ Ամերիկայում հենց ինքը գաղավարություն, այսինքն ֆեդերալ գաղավարությունը ինքը հիմա թագը ինքը չի աշխատում, բայց կոնգրեսը դա չի նշանակում որ չի աշխատելու։ Մի քիչ դարբեր է ֆեդերալ պետություն, այսինքն իրենք մինչև բյուջե հաստատեն եւ այդ ամբողջ ասի առաջին անգամը չէ որ Ամերիկայի ֆեդերալ պետությունը փակված է։ Մասկի առաջ եղած է մինչև որ հանրապետականները եւ դեմոկրատները որոշումի հասնեն բյուջեի հետ կապված, անշուշտ որ շատ երկար սա չի կարող դեպի վաղը չէ մյուսով կբացվի, բայց կոնգրեսը իր ճանապարհով իր աշխատանքը կշարունակի։ I said the government will open one day right now. Eventually the government will open, but we don't know whether it's going to be 1 week or 1 month. Does that make a difference to the work we're doing? It makes a difference to the work we're doing because it slows things down because not everyone is working. But we're not going to stop until we hold Aliyev accountable and send the message that his actions, his aggression are not acceptable. Բայց չենք հետ գայնելու, կարևոր շատ հստակորեն պետք է Ալիևը իմանա, որ մենք չենք գայնելու մի կողմ, եւ իր ագրեսիայի ակտերը եթե լինի, կարևոր իրեն խոսքին հավատացող չկա, շատ լուրջ բաժիշներ կան դրա դիմաց։ This is not being done to get headlines in the media. This is being done to take real action against Ilham Aliyev and the institutions that provide his aggression, the oil and gas sector. Ասի մենք չենք անում որպեսի լուրերով մեդիայի մեջ մարդիկ խոսին, ասի մենք անում ենք կարևոր իսկապես Իլհամ Ալիևը եւ իր նավթի գազի այդ ինստիտուտները պետք է հաշվետվություն տան, եթե ագրեսիայի ակտեր առաջ կան։ Հիմա տեսեք զուգահեռ այս օգոստոսի 8-ի համաձայնությունների նաև համաձայնություն կայացավ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Այսինքն այդ խաղաղության, այսինքն խաղաղության պայմանագիրը նախաստորագրվեց։ The agreement has been pre-signed between the two countries. Peace of agreement of peace. Yeah, so I think on August 8th, the peace agreement was not signed and put into force. What was signed in Washington was a peace declaration
between the United States and Armenia and Azerbaijan, actually signed by Armenia and Azerbaijan and witnessed by President Trump. Դա խաղաղության որոշում չէ երկու երկրների միջև նպատակային է եւ ամերիկան ուղղակի վկա գտնվեցավ այդ նպատակային ստորագրությամբ։ Այսինքն խաղաղության agreement այդ որոշումը դեռ չէ հաստատված։ Պայմանագիրը, այո։ Պայմանագիրը։ Yeah, and of course, in that agreement, there are many good things for Armenia in terms of economic cooperation. Այդ պայմանագրի մեջ անշուշտ Հայաստանի համար շատ օգուտ լավ բաներ կա, նամանավանդ տնտեսականորեն, artificial intelligence, semiconductors, and other areas. AI, semiconductor-ների եւ այլն։ But also in that peace declaration, it says that the use of force is unacceptable. Բայց նույնիսկ այդ օգոստոս 8-ի նախապայմանի մեջ կա, որ ագրեսիա կամ զենքի օգտագործումը անօգնելի մեջ արդեն կա։ Այսինքն դա նախապանն է, որի վրա սանկցիաների օրենքը հաջորդ քայլին գնաց արդեն։ Հիմա բայց տեսեք, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պայմանագիրը նախաստորագրվեց, բայց չստորագրվեց եւ Ադրբեջանը շարունակում է այդ նախապայմանը ներկայացնել, որը ըստ էության պատճառաբանություն է, թե ինչու չպետք է ստորագրվի, հա, նրանք մատնացույց են անում մեր սահմանադրությանը։ Հիմա Վաշինգտոնում այսպիսի տրամադրությունները կբերեն նրան արդյոք, որ Ադրբեջանը այդ անիմաստ պատճառաբանությունից ուղղակի հրաժարվի եւ ավելի կոնստրուկտիվ դիրք զբաղեցնի, օր առաջ ստորագրի այդ պայմանագիրը, ինչ եք կարծում։ Համեցեք։ For the peace agreement, there are preconditions that Aliyev is using, which are ridiculous, right? Is the United States, is the administration going to be able to move it forward, pointing out that these preconditions are ridiculous and they're just an excuse not to proceed? We hope so. I know that we, Global ARM, have been meeting with the Trump administration for many months on all of these issues, even before they were inaugurated. Նույնիսկ օգոստոս 8-ից առաջ մեր գազམ་ակերպությունը Global ARM-ը Trump նախագահի ադմինիստրացիայի հետ հաջող հանդիպում էր այս հարցերով։ I can tell you that very early on, the Trump administration made it clear that the detention of prisoners is something they do not support. Գգնամ ես ցեզի հաստատ ասել, որ Թրամփի ադմինիստրացիան շատ վաղուց ասել են մեզ եւ քանի անգամ, որ հայկերիները Ադրբեջանում դա իրենց համար անընդունելի գետ է։ And in fact, our number one recommendation to them, this is back in January, was that they should issue a public announcement demanding that Aliyev release all Armenian political prisoners, and they did. Եվ նույնիսկ հունվարին մենք ադմինիստրացիայից խնդրեցինք, որ պետք է իրենք հայտարարություն անեն, որ իրենք չեն ընդունի, որ քերիները հայերը բաքվում են, Ադրբեջանում են, եւ իրենք ընդունեցին եւ դա արեցին. The U.S. does want lasting peace and a just peace between Armenia and Azerbaijan because it's in the interest of the United States to have a Trump road that's working. Ամերիկայի իշխանությունը գուզե տեսնել երկարատև խաղաղություն Ադրբեջանի եւ Հայաստանի միջև, քանի որ Trump ադմինիստրացիային շահ է դա տեսնել այդ ճանապարհը, Trump-ի ճանապարհը բացվելը եւ աշխատելը։ Եվ ամփոփելով, տեսեք, այս ամենը նաև տեղի է ունենում, ինչպես նաև հենց այդ օրինագծում է գրված Ռուսաստանի այս չարամիտ ազդեցության ֆոնին մենք տեսնում ենք, որ այսպես ռուսական ազդեցության խմբերը Հայաստանի ներսում փորձում են նսեմացնել այս պայմանավորվածությունները, խափանել դրանց գործունեությունը,
Այս ամենը տեղի է ունենում եւ ռուսական ազդեցությանը դեմ առնելու համար նաեւ քայլեր են պահանջվում Հայաստանի իշխանություններից, հա, բայց դա էլ կարողություններ է պահանջում։ Ինչ կարելի է այստեղ անել։ In the background of Russia and Russia's influence, as you can see inside of Armenia, there is the Russian influence where there are forces that are trying to influence in order to undo this. So what steps can be taken inside of Armenia in order to stop that attack on this type of work? Well, I think the most important thing that can happen, and we're working very closely with the administration on this, is to take decisive steps to implement this strong partnership between the US and Armenia. Tangible steps. Ամենակարևորը պետք է ինչպես տեսնում ենք Ամերիկան փորձում է որ Ամերիկայի եւ Հայաստանի միջեւ գաբը համագործակցությունը շատ ավելի ուժեղանա, ավելի սերմ լինի եւ ոչ թե միայն խոսակցական, այլ քայլերով շատ բարձ քայլեր արնվի, որովհետեւ այդ համագործակցությունը իսկապես տեղի ունենա. We can't stop all of Russia's malign influence and their nefarious activities. Չենք կգնալ Ռուսաստանի աստեցությունը կամ իրենց արած ոչ դրական բացասական աշխատանքը Հայաստանի մեջ կամ նույնիսկ Հայաստանից դուրս Հայաստանի հարցերով կապված. But we can advocate and support what the Trump administration already wants to do, which is pursue a more robust civilian nuclear agreement with Armenia. Բայց կգնանք մենք նենց աշխատել որ Trump administrացիայի ուզած օբյեկտիվները, ուզածները իրականացվի, առաջինը civilian nuclear agreement between the US and Armenia. Nuclear power. Nuclear միջուկային նոր ատոմակայանի կառուցումն է, այո, Right. Increase economic and business ties. Բիզնեսի եւ տնտեսական ներդրումը ուժեղացնել, շատացնել, մեծացնել ծավալը. Right. Expand on military cooperation. Մեծացնել ռազմական համագործակցությունը. Ռազմական շրջանակներում մեծացնել այդ աշխատանքի համագործակցությունը. There have been two joint US-Armenia military exercises over the last 2 years, and more of those I expect will occur. Ամերիկայի եւ Հայաստանի միջեւ երկու ռազմական աշխատանքային փորձեր եղած են իրար հետ, պետք է դա շատացնենք եւ ավելի հաջող լինի դա. And then the last thing, because I know it's important to the people of Hayastan and the people of Sunik. And վերջինը որ ուզեմ ասել որ գիտեմ թե Հայաստանի համար թե Սյունիքի հայության համար սա շատ կարևոր է. Is that we move quickly to build the Trump route for international peace and prosperity. Որ Հայաստանը արագ աշխատի, որովհետեւ այդ ճանապարհը Սյունիքում ճանապարհը, Trump-ի ճանապարհը սարքվի եւ կորցածվի. So if we can't stop Russia for doing bad things and disrupting Armenia, but we can have the US do good things, and we're going to show the Armenian people that. Չենք գնալ Ռուսաստանին գասեցնել իրենց բացասական կորձերով, բայց կգնանք հայերուն Հայաստանին ցույց տալ, որ Ամերիկան իսկապես աշխատում է եւ դա պետք է շատ ավելի արագացնել։ Եվ թրիփի ամբողջ երկայնքով կանգնած ռուսական այդ զինվորները բոլոր դեպքերում այլևս ավելորդ են, այդպես չէ։ So Russian army is on the road of trip, and they shouldn't be there anymore. We don't need them, right? I agree. I mean, my view is that of course not. I completely agree. says you hit the man hamatsain and we have gaming against tuning with Ganan. But the road, the rail, the infrastructure, it will be built. Ճանապարհը, ինֆրաստրուկտուրան եւ այդ քնածքը դա պիտի անպայման սարքվի, պիտի աշխատի։
And let me add because I know there's some concerns raised about Iran. There's no intention whatsoever of disrupting the north-south transit route between Iran and Armenia. Գիտեմ, որ մտահոգություններ կա Պարսկաստանի հետ կապված, կուզեմ հավաստիացնել, որ ոչ մի բարակայում, ոչ մի խոչընդոտի չլինի Հյուսիս հարավ այդ ճանապարհին եւ Պարսկաստանի հետ կապված, սա մեկ մյուսին բացարձակ չի խոչընդոտելու։ Ինչ, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք մեր եթերին եւ շատ կարեւոր տեղեկատվություն ներկայացրեցիք մեր հեռուստադիտողին։ Գիտեմ, որքան եք զբաղված եւ ոնց եք ներգրավված այս բոլոր աշխատանքներին ի նպաստ հայ-ամերիկյան ռազմավարական դաշինքի գործընկերության։ Շնորհակալություն, ամենայն բարիք, մինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն։ Ահա մենք զրուցեցինք մեր գործընկերներ Global ARM կազմակերպության ղեկավար Թիմ Ջեմալի եւ նրա տիկնոջ Կասյա Աբգարյանի հետ, ով Կալիֆոռնիա նահանգի Գերագույն դատարանի դատավոր է, լսեցինք իրենց դիտարկումները, տեղեկատվությունը, իրենցից Միացյալ Նահանգների կոնգրեսում շրջանառվող նոր օրինագծի, որը ուղղակի որպես մահակ է կախվում Ալիևի վարչակազմի գլխին, որպեսզի նա որևէ քայլ աճ կամ ձախ իրեն թույլ չտա օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան համաձայնություններից։ Բացի դրանից էլ նախատեսված է հրատապ պատժամիջոցների ռեժիմ այդ օրինագծով եւ թողնված ուղղակի պետքարտուղարի հայեցողությանը, որ եթե նկատվի որևէ մեկի կողմից որևէ բացասական բովանդակությամբ գործունեություն, ապա այդ պատժամիջոցները միանգամից կդրվեն գործի։ Ինչպես նաև Ադրբեջան պետության, թե կենտրոնական բանկի, թե էներգետիկայի նկատմամբ ևս։ Մենք կհետևենք դեպքերի ընթացքին եւ պարբերաբար այս օրինագծի շուրջ տարվող գործընթացներին հետ կապված կտեղեկացնենք ձեզ հարգարժան հեռուստադիտողներ, իսկ այսօր թերևս այսքանը, խաղաղություն եւ բարին ընդ ձեզ։